Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, Մեդիակենտրոնը տեղ ունենա մամուլի ասուլիս 2017 թվականի խորհրդարանական դրությունները Հայաստանի օնլայն մեդիայում և Facebook-յան հարթակներում ընդրաշավ և քվեարկության օրը թեմայով։ Ասուլիսի ընթացքում կներկայացվեն Հայաստանի ռեյտինգային 7 օնլայն ԶԼՄ-ներում ընդրաշավի և քվեարկության օրվա լուսաբանման, ինչպես նաև մրցակից ուժերի կողմից Facebook-յան հարթակներում ծավալած քարոզչության առանձնահատկությունները։ Մեր բանախոսն է Լաուրա Բաղդասարյան, ռեգիոն հետազոտական կենտրոնի տնօրեն։ Շնորհակալ եմ ձեզ, Տիգին Բաղդասարյան, և այսպես ներկայացնելով ձեր հետազոտության արդյունքները, ինչ առանձնահատկություններ կառանձնացնեիք, ամփոփելով նաև ընտրաշավի և ընտրության օրվա, ուրեմն այդ ամբողջ քարոզչությունը և օնլայն ԶԼՄ-ներում և Facebook-յան հարթակներում, խնդրեմ։ Շնորհակալ եմ։ Մենք արդեն ներկայացրել ենք մեր հետազոտության առաջին փուլի արդյունքները, որոնք նախաքարոզչական երկու շաբաթներին էին վերաբերում, դրանք հենց մարտի 5-ին նախորդած երկու շաբաթների տվյալներն էին և շարունակեցինք մարտի 5-ից մինչև 31-ն ընկած ժամանակահատվածի ուսումնասիրությունը, 26 օրվա ակտիվ պաշտոնական ընտրարշավ, լռության օր, քվեարկության օր, և հիմա մենք շարունակում ենք նաև դիտարկել բացառապես միայն Facebook-յան հարթակները մրցակից ուժերի հետընտրական երկու շաբաթները, որոնց արդյունքների մասին կոնկրետ կներկայացնեմ շատ թռուցիկ, որովհետև դրանք դեռևս երկրորդ երկու շաբաթը չեն ավարտվել, միայն ընդհանուր ուրվագծեր։ Իրականում այն տվյալները, որոնք ես այսօր կներկայացնեմ, կազմում են մեր հայթայթած, մեր ունեցած տվյալների ընդամենը մի հատվածը, բայց ուղղակի այսպես առանցքային և տիպիկ, բնորոշ ու առավել ուշագրավ արդյունքներ, որի մասին ես կուզեի խոսել։ Սկսենք օնլայն ԶԼՄ-ների հետ կապված տվյալներից։ Ինչպես արդեն դուք ասացիք, մենք դիտարկել ենք 7 ռեյտինգային օնլայն մեդիաները, որոնք ունեն շատ բարձր հաճախելիություն, ամսական մի քանի միլիոնից մինչև 10 միլիոն հասնող, որոնք ունեն բարձր արտադրողականություն օրական և այլն։ Եվ ուրեմն ի տարբերություն օրինակ նախաքարոզչական փուլի, այս ԶԼՄ-ներում նույնիսկ այս ակտիվ ընտրաշավային փուլում ինտենսիվության առումով էական մեծ տարբերություններ չեն գրանցվել։ Դա ունի իհարկե իր բացատրությունը, բայց այնուամենայնիվ հիմնական բացատրությունն այն է, որ համենայն դեպս նախաքարոզչական երկու շաբաթները դարձյալ էլի շատ ակտիվ էին ընտրական կոնտենտների առումով, որովհետև դա համընկավ գրանցումների, դաշինքների վերջնական կազմավորման և այլն, և հետևաբար կոնտենտների քանակի և ինտենսիվության առումով և պաշտոնական ընտրարշավի տվյալները և նախաքարոզչական փուլի տվյալները շատ մեծ տարբերություններ չունեն։ Օրինակ կարող եմ բերել միայն մի տվյալ, որ թերթեյում ընդամենը եղել է միայն 1% աճ ըստ նյութերի, օրական միջի նյութերի արտադրողականության ընտրական թեմաներով։ Կան իհարկե թերթեր, որոնց առավելագույնը 16%-ով է աճել ինտենսիվությունը ընտրական թեմաների, օրինակ առավոտը, արմլուրը, մնացածներինը 5-10%-ի տիրույթում է, տարբերությունները ես նկատի ունեմ։ Էական տարբերություն չի գրանցվել նաև նյութերի համամասնության համաչափության առումով, նկատի ունեմ այն, որ նույնիսկ այս պաշտոնական ընտրաշավի ժամանակ միևնույնը գերակշռել են այն նյութերը, որոնք պատմել են ընտրաշավի ձևի, ընթացքի մասին, այլ ոչ թե օրինակ տարբեր քաղաքական ուժերի, մրցակից ուժերի ծրագրային դրույթների լուսաբանման առումով։ Այսինքն ավելի շատ դարձյալ շեշտը դրվել է ձևի, քան թե այն ուղերձների վրա, որոնք որ հղում են մրցակիցները, թե լսարաններին, թե տարբեր օֆլայն հանդիպումների ժամանակ և այլն, չնայած որոշակի տոկոսային փոփոխություններ տեղի են ունեցել։
Գրեթե նույնությամբ է մնացել նաև ընդհանուր թեմատիկ մասնաբաժնը։ Ես նախորդ անգամ արդեն ասել էի ենթադրության ձևով, որ այս ընտրարշավի ժամանակ, ընտրարշավի թեմատիկ տրենդը և նորույթը լինելու է այն, որ առաջին անգամ ընդհանրապես Հայաստանի ընտրական գործընթացների պատմության մեջ Ղարաբաղյան թեման շատ ակտիվորեն է քննարկվելու և նա առաջ է անցնելու նույնիսկ այնպիսի մշտական թեմաներից, ինչպիսին են սոցիալական, նույնիսկ խնդիրները, ներքաղաքական հարաբերությունները, արտաքին քաղաքականությունը, նույնիսկ ներքին ազատությունների, այսինքն մարդու իրավունքներ, նույնիսկ իրավական համակարգ եւ այլն։ Կոնկրետ հիմա Ղարաբաղյան հակամարտության եւ անվտանգության թեման ուրեմն գրավել է կայուն երկրորդ տեղը, այնպես ինչպես նախաքարոշչական փուլում էր, երբ որ դեռ նորեին սկսում մրցակիցները ներկայացնել իրենց այն առանցքային ուրեմն ուղղությունները իրենց թեմատիկ ելույթների, որոնք որ իրենք պետք է ավելի մեծ հզորություններով ծավալեին ընտրարշավի ժամանակ։ Ընդհանրապես որքան տեղ եւ որքան ուշադրություն են դարձրել օնլայն մեդիան տարբեր մրցակից ուժերին, այս կլորներից ուրեմն հիմա հերթով կարող ենք պատկերացում կազմել, որ տարբեր ուժեր, տարբեր մասնաբաժին, տարբեր ուշադրության չափաբաժին են ստացել։ Խոսքը այն մասին է, թե որքան ձայն են նրանք ստացել օնլայն մեդիայում հարցազրույցների, ուղիղ խոսքի, վերարտադրության եւ այլի միջոցով։ ՀՀԿ-ն օրինակ համեմատաբար ավելի համաչափ է ներկայացվել ՀՀԿ ներկայացուցիչների ուրեմն խոսքը բոլոր գրեթե ԶԼՄ-ներում բացառությամբ լրագրի, ելքը ավելի շատ ուրեմն արտահայտվելու հնարավորություններ է ստացել օնլայն հարթակներում, առաջին է եմում, առավոտ է եմում, նյուս է եմում, մնացածներում ավելի քիչ։ Օհանյան Ռաֆի, Օսկանյան, Դաշինք դարձյալ էլի գրեթե համաչափ է ստացել ուշադրությունը, Ծառուկյան Դաշինքը էլի մոտավորապես համաչափ, ավանդաբար լրագիրը միշտ ավելի քիչ է բոլորին անդրադարձել, լրագրի ելնելով իր առանձնահատկությունից, քանի որ լրագիրը հիմնականում շեշտը դնում է վերլուծական նյութերի վրա։ Այո, կոնգրես ՀԺԿ-ն դարձյալ մոտավորապես համաչափ, բոլորի շատ առավոտում է ներկայացվել, Ազատ դեմոկրատները մի քիչ ավելի, ինչպես տեսնում եք այս վերջին կլորակից, մի քիչ դիագրամայից մի քիչ ավելի անհամաչափ է լուսաբանվել։ Մենք այս բոլոր տվյալները հետո կհրապարակենք եւ հետաքրքրվողները կարող են, եւ հատկապես ԶԼՄ-ի ներկայացուցիչները կարող են ուսումնասիրել, թե իրենց թերթում ինչ տվյալներ են ձևավորվել։ Կոմունիստական կուսակցության լուսաբանման եւ նրանց ձայնի ուրեմն հնարավորությունը անհամաչափ է նույնքան, որքան ՀՀԿ-ինը, որքան ՀՎԿ-ինը եւ այլն։ Ընդհանրապես այս քարոշչական, այս ընտրարշավի առանձնահատկությունն այն էր, որ նախաքարոշչական փուլում կար տպավորություն, իսկ հիմա տվյալները գալիս են ապացուցալու նրան, որ այս քարոշչության եւ հակաքարոշչության գործառույթը իրականացնում են հենց իրենք մրցակից ուժերը, այլ ոչ թե ասենք փորձագետները, լրագրողները կամ ընտրարշավային ամբողջ խճանկարը ԶԼՄ-ներում ձևավորող ուժերը, չէ՞ որ բացի նրանց խոսքից արտահայտվել են նաև մի շարք ուրեմն մասնագիտությունների ուղղվածության ներկայացուցիչներ, ինչպես լրագրողներ, փորձագետներ, այլ երկրների ներկայացուցիչներ, դիտորդներ, ՀԿ-ների ներկայացուցիչներ եւ այլն։ Եվ ես պետք է ասեմ, որ բոլոր այն բացասական եւ դրական ուրեմն նկարագրություններով հիշատակումները կամ նկարագրությունները, որոնք վերագրվել են այս կամ այն մրցակից ուժին, դրանց մեծ մասը
վերաբերում են նրանց մրցակից ուժերին։ Այսինքն, քարոշչության եւ հակակարոշչության հիմնական ֆունկցիան իրականացրել են ոչ թե լրագրողները, ոչ թե օնլայն մեդիայի ներկայացուցիչները, ոչ այնքան, ավելի ճիշտ, որքան իրենք իսկ մրցակից ուժերը, եւ տպավորություն կար, որ բացի նրանից, որ բոլորը բացասական, ուրեմն հիմնականում բացասական արտնշան կարագություններով արտահայտվում էին ՀՀԿ-ի հասցեին, նաև Խաչաձև բացասական արտահայտություններ էին անում նաև մրցակից ուրեմն ուժերի դեմ նկատմամբ, հասցեին Օրոն Ելքի եւ փոխադարձ Ելքը ՀՀԿ-ի եւ փոխադարձ կոնգրես ՀԺԿ-ն մեկ ուրիշ ուրեմն ուժերի հասցեին եւ այլն։ Ես պետք է ասեմ, որ օրինակ կոնգրես ՀԺԿ-ի հայկական վերածնունդ կուսակցության մասին բացասական ուրեմն նկարագրությունները, բացասական վերաբերմունքը մոտավորապես հավասար է եղել դրականին, բայց բացասականի միջ շատ չնչին բանով, գերակշռությամբ։ Ազատ դեմոկրատների PR հիշատակումները, այսինքն դրական նկարագրությունները, 9 անգամ գերազանցել են նրանց մասին բացասական նկարագրություն։ Այո, այո, Օրոինը 2 անգամ գերազանց, 2.5 անգամ դրական ուրեմն նկարագրություններն ու Օրոյի դրական հիշատակումները օնլայն մեդիայում 2.5 անգամ գերազանցել են, քան բացասականը։ Ծառուկյան, Ելք դաշինքների, Հոհիդայի կոմունիստական կուսակցության դեպքում դարձյալ PR-ը ավելի շատ է եղել, քան բացասական նկարագրությունները։ Եվ այն արտահայտությունը, որ արեց Հանրապետական կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանը, որ այս անգամ Հանրապետական կուսակցության հասցեին fake լրատվության բաներ հեղեղերթափվում, իրականում դա ոչ այնքան fake լրատվություն էր, որքան հասցեագրված հասցեական լրատվություն էր, որոնք կոնկրետ քաղաքական ուժերից էին ելնում, այսինքն չեն եղել անորոշ ձևակերպումներով, եղել են անորոշ ձևակերպումներով բացասական ուրեմն հակակարոշչական արտահայտություններ, բայց հիմնականում բոլոր բացասական ուրեմն արտահայտությունները եւ կամ PR-ը իհարկե կոնկրետ հասցեատերեր են ունեցել։ Եվ վերջում նաև լսարանի արձահետաքրքրվածության աստիճանի մասին։ Ընդհանրապես ընտրական կոնտենտները այս ընտրարշավի ժամանակ իհարկե ունեցել են իրենց լսարանները, տարբեր ԶԼՄ-ներ իհարկե ունեցել են միջինը հետաքրքրության իրենց աստիճանը։ Օրինակ, ընդհանրապես նյութերի առաջին է մում նյութերի ընտրական կոնտենտներով նյութերի 5%, լրագրում 7%, այստեղ տեսնում եք, նյուս է մում 10%, առավոտ է մում 4%, թերթ է մի 1%, 168-ի 4% և արմլուրի 4%, ընդհանրապես որևէ արձագանքի չեն արժանաց, այսինքն հավանության կամ շեյրի արձագանքներ օնլայն մեդիայում չեն արժանացել։ Ընդհանրապես յուրաքանչյուր ընտրական կոնտենտի միջին արձագանքների չափը հետևյալն է, բոլորից բարձր արձագանքների միջինը օրական յուրաքանչյուր նյութ ընտրական ստացել է լրագիր ՀՀ-ի կոնտենտները, դա 728 ամեն մի ուրեմն ընտրական նյութ միջին օրական ստացել է 728 հավանության շեյրի արշեյրի ձևով արձագանքների, ամենից քիչ արձագանքների ուրեմն միջին չափանիշներով ստացել է 168 դուտի ընտրական յուրաքանչյուր նյութ, խոսքը ամեն մի ընտրական նյութի միջին օրական բանի հզորությունների մասին, այսինքն այս տվյալներով մենք պատկերացում կարող ենք կազմել, թե յուրաքանչյուր ԶԼՄ-ի լսարան ինչ կարգի հետաքրքրվածության աստիճան ունի ընտրական կոնտենտների նկատմամբ, եւ կարդացվածության աստիճանը դարձյալ, թե օրինակ ամեն մի ընտրական նյութի միջին կարդացվածության մակարդակը ինչպիսին է, դարձյալ լրագիր ՀՀ-ի ցուցանիշները գերակշռում են նույնիսկ այնպիսի, ասենք,
բարձր արտադրողականությամբ այնպիսի ռեսուրսների, նյութերին, ինչպիսին առաջին ԱԵՄ-ն է եւ այլն, կամ երկրորդ տեղում արմլուրի տվյալներն են, երրորդ տեղում առավոտ ԱԵՄ-ի, նյուս ԱԵՄ-ը, թերթ ԱԵՄ-ը, իհարկե կարդացվածության տվյալները պարզապես չեն ցուցադրում եւ մենք չենք կարող այդ տվյալները հրապարակենք։ Ինչ առանձնահատկություն էր բնորոշ օնլայն մեդիային, դա այն էր, որ օնլայն մեդիան, ինչպես նաև Facebook-յան հարթակները, որի մասին ես հետո կխոսեմ, ունեին վիզուալիզացման շատ բարձր մակարդակ։ Այսինքն նյութերի մեծ մասը ընտրական կոնտենտների ներկայացվում էին տեսանյութերի միջոցով, որի շնորհիվ ուրեմն օնլայն մեդիա այում հայտնվեցին մոտավորապես ինչպես Facebook-ում, երբ որ ներկան եւ ընտրազանգված է եւ մրցակից ուժերը, այդ ընթացքում կարծես թե նմանվեց այդ հարթակները, նմանվեցին նաեւ Facebook-ին, քանի որ շատ մեծ քանակի ընտրողներ երբեք հայաստանյան օնլայն մեդիայում այսքան քանակի սովորական մարդկանց դեմքեր, կարծիքը նրանց, վերաբերմունքը չի ներկայացվել, որքան այս անգամ օնլայն մեդիայում իր ամբողջությամբ մեջ։ Իհարկե կային ԶԼՄ-ներ, որոնք իրենց ձեռագրին բնորոշ ձևով, օրինակ ինչպես 168-ը, լրագիրը եմ ավելի միշտ քիչ են եղել տեսանյութերը, բայց բոլոր այն ԶԼՄ-ները, որոնց համար տեսանյութերը ավանդական, ուրեմն ժանր են ներկայացնում, բոլոր այդ նյութերում կտրուկ շմեծացել է տեսանյութերի, հետևաբար նաև ընտրարշավի վիզուալիզացման եւ իրենց լսարանների ներկա պահելու այդ պահը։ Սա մեկ առանձնահատկությունն էր եւ որը շատ հետաքրքիր երևույթ էր, եւ երկրորդը այն էր, որ առաջին անգամ ընդհանրապես ընտրական գործընթացների պատմության մեջ օնլայն մեդիայում հայտնվեց վճարովի գովազդը, մրցակից ուժերի եւ վճարովի գովազդում էր իրեն ՀՀԿ-ն եւ վճարովի գովազդում էր նաեւ Հոհիդան։ Ինչ էր տեղի ունենում Facebook-ում։ Մինչեւ Facebook-ին անցնելը մեկ հարց, որ կուզեի ուղղել ձեզ։ Տեսեք, դուք նշել եք 7 ռեյտինգային լրատվամիջոց, որոնք որ շա օնլայն հետազոտել եք իրենց կոնտենտը։ Ինչ չափանիշով է ընտրվել այս 7-ը, Google Analytics-ով եք ընտրել, ինչպես է։ SimilarWeb-ի ռեյտինգներ, հաճախելիություն, եւ մենք ընտրել ենք բոլոր այն օնլայն ԶԼՄ-ները, որոնք որ չեն ցուցադրում կամ չեն հայտարարում իրենց քաղաքական նախասիրությունների, համակրությունների, համակրանքի մասին։ Այսինքն մենք ունենք մնացած ուրեմն ԶԼՄ-ները ավելի պակաս հաճախելիություն, հետևաբար ավելի ցածր կարդացվածության մակարդակ եւ այլն են ունեցել։ Մենք ունեցել ենք խնդիր, թե օրինակ ինչ ֆունկցիաներ կարող է կատարել այսօր օնլայն մեդիան ընտրական գործընթացներում, քարոշչության ծավալման, ընտրազանգվածին տեղ հասցնելու, եւ պատահական չի, որ մենք դրան զուգահեռ նաեւ ուսումնասիրել ենք Facebook-յան հարթակները, որպեսզի հասկանանք, թե օրինակ ընտրարշավի գործընթացի մյուս երկու գործող ուրեմն սուբյեկտները, որոնք են ընտրողները, որոնք առկա են Facebook-ում, եւ մրցակից ուժերը ինչ վարվեցողություն են եւ ընդհանրապես ինչ պահվածք են ունենում։ Այսպիսով մենք ընտրել ենք 3 գործող ուրեմն սուբյեկտներ ընտրական դիսկուրսների տարածման, PR-ի եւ հակակարողջության եւ այլնի առումով։ Facebook-յան հարթակները, ես պետք է ասեմ, որ ինչպես եւ օնլայն մեդիայում, շատ ավելի վաղ ժամանակից սկսեցին իրենց ընտրական, ուրեմն ընտրարշավային գործընթացները, քան պաշտոնական ազդարարումը մարտի 5-ին։ Ես արդեն ասել եմ, որ նախքան մարտի 5-ի մեկնարկ, արդեն մարտի 5-ի նախորեին, առաջին անգամ Հայաստանի պատմության մեջ բոլոր մրցակից ուժերն էին ներկա իրենց պաշտոնական էջերով, եւ առաջին անգամ հանրապետական կուսակցությունը, բացի առանձին կայք բացելուց, ինքը նաեւ ուրեմն ներկայացավ Facebook-ում առանձին պաշտոնական կայքով։ Այո, եւ բավական սենց ռոմանտիկ զգացական վերնագրով, ի տարբերություն մյուս ուրեմն դաշինքների,
վերնագիրների, կայքերի, էջերի վերնագիրների։ Չնայած նրան, որ այստեղ կային նորաստեղծ դաշինքներ, որոնք նոր-նոր էին բացել իրենց էջերը Facebook-ում եւ նրանք հանդես էին գալիս թիմային աշխատանքներով, եւ կային նաեւ էջեր, որոնք արդեն էջեր եւ գործիչներ եւ տեխնացուներ ու ուժեր, որոնք արդեն ունեին երկու անտրական գործընթաց Zoom, Facebook-յան էջերով մասնակցելու փորձառություն, բայց դա ամենևին չնշանակեց, որ հենց այդ փորձառու էջերը ընտրաշավի վերջում, օրինակ, ընդլայնեցին իրենց լսարանները կամ հասան ավելի լավ քարոշչական արդյունքների, քան նորաստեղծները։ Ամենավառ օրինակը այն է, որ օրինակ օրոդաշինքի Ռաֆի Հովանիսյանը, որը մեկնարկեց 33,000 մոտավորապես լսարահավանողների եւ հետեւորդների լսարանով, ընդամենը շատ ունեցավ փոքրիկ տատանում 10 ձայնով ընտրաշավի վերջին փոքրացավ նրա լսարանը, եւ ես պետք է ասեմ, որ այս 33,000 հավանողները դա գալիս է դեռ 2013 թվականի նախագահական ընտրություններից, այսինքն բացարձակ ոչ մի տատանում ոչ մի էական շեշտակի փոփոխություն տեղի չի ունեցել։ Փոխարենը շեշտակի փոփոխություն է տեղի ունեցել, օրինակ, այստեղ դուք այս ինֆոգրաֆիկայից կարող եք տեսնել Կարեն Կարապետյանի լսարանի աճը 11,000-ով, Նիկոլ Փաշինյանի լսարանի աճը սա ռեկորդային աճ է 13,000-ով եւ այլն։ Դուք այս բաներից, ինֆոգրաֆիկ տես պատկերներից կարող եք տեսնել, թե ինչ կարգի լսարաններ են ձեռք բերել քարոզարշավի ժամանակ լսարանը ընտրա մրցակից ուժերը։ Սա էական ցուցանիշ է այն առումով, որ ըստ էության Facebook-յան քարոշչական գործընթացներն ու օֆլայն գործընթացները նրանք էականորեն տարբեր երևույթներ էին այս ընտրաշավում, եւ Facebook-ում ընտրաշավը ընդանում էր իսկապես սոցանցային քարոշչության կանոններով, ես մի քիչ հետո այդ մասին կասեմ։ Միջին ուրեմն հզորությունները այս էջերի այնպիսին էր, որ օրինակ կային բավականին ակտիվ, ինտենսիվ կոնտենտներ քանակի իմաստով օրական էջերում տեղադրող նոր բացված դաշինքների, ուրեմն էջեր, ինչպես օրոյի դաշինքը, օրական 21 միջինը կոնտենտներ էր տեղադրում, հոհիդաներ, հոհիդայի կայքներ, որը նախորեին հատուկ բացվել էր 10-ը, ռեկորդակիր էր որպես առանձին տեխնատուս Ստոպա Սաֆարյանը, որը օրական միջինը 16 միավոր նյութ էր դնում, բայց լինում էին օրեր, երբ որ նրա ստատուսների եւ նյութերի քանակը հասնում էր 30 եւ 40-ի, այսինքն մեկ առանձին վերցրած ԶԼՄ-ի ֆունկցիայի հասնող ուրեմն ինտենսիվություն էր ծավալել ազատ դեմոկրատների ներկայացուցիչը Սեյրան Օհանյանի, ուրեմն միջին հզորությունները մոտավորապես նույնն էր, ինչ որ օրինակ հանրապետություն կուսակցության հզորությունը, այսինքն մեկ առանձին կազմակերպության հզորությունը։ Ես պետք է ասեմ, որ թեմատիկ, ուրեմն առանձնահատկությամբ Facebook-ում, Facebook-ի տարբերություն օրինակ online մեդիայի այն հարթակն է, որտեղ մրցակից ուժերը կարող են իրենք ձևավորել իրենց քարոզարշավի օրակարգը, այսինքն առաջ մղել իրենց կոնտենտները, ավելի առաջնային դարձնել այն թեմաները, այն ուղղությունները, որոնք էական են իրենց տեսանկյունից։ Բայց այնուամենայնիվ Facebook-յան այս էջերում, ասենք թեմատիկ նախ առանձնահատկություններն այնպիսին էին, ինչպիսին, որ ասենք օֆլայն հանդիպումների ժամանակ նրանց առաջ մղած թեմաներն էին։ Դա գալիս է նրանից, որ հիմնականում այստեղ այս էջերը օգտագործվում էին, ասենք ԶԼՄ-ներից տարբեր նյութեր շեյր անելու կամ վիդեո տարբեր տեսանյութեր տեղադրելու եւ այլնի իմաստով։ Եվ այդ պատճառով օրինակ ստացվել է այնպես, որ ասենք կոնգրես ՀԺԿ դաշինքը, դաշինքի ամենագլխավոր թեման եւ եղել է Ղարաբաղյան հակամարտության եւ անվտանգության թեման, մնացած թեմաները կամ առհասարակ չեն
շոշափվել կամ էականորեն ավելի քիչ անգամ են շոշափվել։ Եվ կամ ասենք մեկ ուրիշ կամ օրինակ այլ ուժերի դեպքում, ինչպես տեսնում եք ԵԼԿ-ի, ՕՌՕ-ի դեպքում, ազատ դեմոկրատների դեպքում, թեմատիկ ուրեմն այս բանը ցանկա շատ ավելի լայն է եղել։ Ինչ առանձնահատկություններ են եղել ընդհանրապես Facebook-յան քարոշչությունը։ Ես արդեն ասացի, որ սոցանցային, ուրեմն քարոշչությանը բնորոշ առանձնահատկություններով են ընթացել։ Բանն այն է, որ Facebook-ում քարոշչությունը ընթանում էր թիմային դարձյալ բնույթով, այսինքն եթե տեղի էին ունենում ինչ-որ բանավեճեր, ապա դրանք տեղի էին մրցակից ուժերի ներկայացուցիչների միջև, ապա դրանք տեղի էին ունենում ոչ թե անմիջական շփումների, օրինակ մեկը մյուսի էջը այցելելու եւ այլնի միջոցով, այլ հերակա, ասենք, կոչերի, դիմումների, հայտարարությունների տեսքով։ Facebook-ում այլ ավելի մեծ է եղել վիզուալիզացման աստիճանը, եւ ինչը բնորոշ է իհարկե սոցցանցերին, եւ այդ պատճառով դա հենց բերել է բավական մեծ թվով լսարանների արձագանքներ։ Առաջին անգամ, ուրեմն, այս ընտրությունների ժամանակ տեղի էին ունենում, ասենք, մրցույթ, ասենք, երկի տեսահոլովակների միջոցով, եթե հիշում եք ՀՀԿ-ի ռեինկարնացիայի «Փոխենք աշխարհը» երգի տեսահոլովակին հաջորդեց ազատ դեմոկրատների ռեփ երգը, «Մենք կարող ենք», այնուհետև շրջասկսեց շրջանառվել կոնգրես ՀՀԿ-ի խաղաղության օրներքը, կոնգրես ՀՀԿ-ն գործադրեց խաղաղության թիվին, որը իրենց հետնորդների, իրենց կողմնակիցների, ասենք, ելույթներն էին եւ այլն եւ այլն։ Բավական մեծ էր նաեւ վիզուալիզացման աստիճանը ֆոտոնյութերի միջոցով, երբ որ օրինակ Facebook-յան երիտասարդությունը, սա էլ թիրախավորման ինչ որ փորձ էր, կարող էր ծանոթանալ նախկին պաշտոնյաների, ուրեմն, անցյալի մասին, ասենք, Հրանտ Բագրատյանի կայքի ֆոտոալբոմներից կարող էին տեղեկանալ, որ սա եղել է մի գործիչ, որը վարչապետ է եղել եւ հեշտորեն նստել վերեկացել, ասենք, արտասահմանյան մի շարք հայտնի դեմքերի հետ։ Մոտավորապես նույն քարոշչական, ուրեմն, միջոցն է գործադրել նաեւ հայկական վերածնունդ կուսակցությունը, Արթուր Բաղդասարյանի «Էջում», դարձյալ կան, ուրեմն, դարձյալ նրա նախկին պաշտոնավարման ժամանակվանից նկարներ եւ այլն։ Այս բոլորը փոքրիկ շտրիխներ են, որոնք բնորոշ են Facebook-յան հարթակներին, որոնք որ հենց իրենք քաղաքական ուժերն են առաջ մղում։ Մյուս առանձնահատկությունը այն է, որ Facebook-ում այս անգամ զարմանալիորեն դարձյալ քարոշչական եւ հակակարոշչական ֆունկցիաները կատարում են հենց իրենք մրցակից ուժերը։ Եվ օրինակ, ի տարբերություն 2013 թվականի նախագահական ընտրությունների, այս անգամ չկային Facebook-ում մեմեր, տարածված շատ, շատ քիչ էին հանդիպում, ծաղրանկարներ շատ, 1-2 ծաղրանկարը ընդհանրապես շրջանառվել, բացվել էր միայն մեկ կայք հակակարոշչական ֆունկցիայով դեմ հանրապետականին, որը բացառապես վիդեո տեսանյութեր էր արտադրում, որոնց դիտողականությունը իհարկե վիթխարի մեծ բանի էր հասել։ Facebook-յան էջերը հիմնականում, ես ասացի, որ լսարանների արձագանքներին հասնում էին հենց այդ տեսանյութերի միջոցով։ Կա մի պատմություն, որը կապված է դարձյալ զուտ սոցցանցային երևույթ է, որը կապված է ՀՀԿ-ի «Փոխենք աշխարհը» երգի տեսահոլովակի հետ, երբ որ բառացիորեն ամսի 5-ին շրջանառության մեջ դրվելուց հետո մի քանի օրվում պարզվեց, որ այս տեսահոլովակի դիսլայքերի քանակը ավելի շատ է, քան լայքերի։ Ամսի 15-ին կուսակցությունը հանեց այս տեսահոլովակը կայքը իրենց էջից, նա արդեն հասցրել էին այս տեսահոլովակը շրջանառել նաև
նաև online մեդիայում եւ այնուհետեւ ստեղի ունեցավ հետաքրքիր տեխնիկական մի դրուկ, երբ որ ՀՀԿ-ն նորից տեղադրեց այդ տեսահոլովակը, բայց արդեն online մեդիայում այդ լինքերը չէին բացում, որովհետեւ տեղի էր ունեցել այսպիսի մի բան եւ եղան ԶԼՄ-ներ, որոնք այնուհետեւ հանեցին այս տեսահոլովակը իրենց կայքերից եւ այլն։ Ամենայն դեպս առաջին մի քան 5 օրերի ընթացքում այս տեսահոլովակի դիտումների քանակը հասել էր մոտ 140,000-ի։ Բարձր էր շատ եղել օրինակ ազատ դեմոկրատների դիտողների քանակը դարձյալ 146,000-ի եւ այլն։ Facebook զուտ սոցցանցային, ասենք, քարոշչության էլեմենտներ են եղել նաև նախընտրական կոչերի առատ կրկնումը, օրինակ, ինչպես ազատ դեմոկրատները օգտագործում էին «մենք կարող ենք» կոչը, սլոգան, որը հայերեն մենք ես երևի պետք է ասեմ նախընտրական կոչ, կամ ասենք ազատ դեմոկրատների ելք կա այս կոչը, որը որ համախմբման ինչ որ այո, ելքի ելք կա, ա չէ, կներեք, ելքի, այո, ելք կա սլոգանը, նախընտրական կոչը, որը շատ առատորեն էր օգտագործվում ոչ միայն, ասենք, օֆլայն հանդիպումների կամ բակից բակ քարոշչության, այլև շատ առատորեն օգտագործվում էր նաև Facebook-յան հարթակներում եւ մինչեւ հիմա Facebook-յան, ուրեմն, տարբեր հարթակներում ոչ մրցակցային, ոչ քաղաքական մրցակիցների շրջանում արդեն դա դարձել է մեմի պես բան, օրինակ սովորական քաղաքացիները Facebook-ում կարող են գարել, դե եթե ելք կա, ուրեմն գնամ սուրճ խմեմ եւ այլն։ Այս կարգի ուրեմն արտահայտություններ, որոնք որ տարածում են գտել եւ ցա բավականին հետաքրքիր ու հաջող ուրեմն քարոշչական բաներ, միջոցեր։ Ինչպիսին է եղել քվեարկության օրը։ Քվեարկության օրը զարմանալի օրեն լուրը եղել Facebook-ում։ Ես նկատի ունեմ մրցակից ուժերի էջերը։ Երեք ուժեր ընդհանրապես ոչինչ չեն գրել Facebook-ում քվեարկության օրը։ Իսկ մնացածը ուղակի ներկայացրել են, ասենք, մի քանի ուղակի ստատուսներ կամ վիդեոտեսանյութեր, թե ինչպես են իրենց ղեկա, իրենց, ասենք, առաջին ցուցակների առաջին համարները գնում քվեարկության, կամ էլ ներկայացրել են կասկածներ այն մասին, որ այս ընտրատեղամասում տեղի են ունենում ուղղորդումներ եւ այլն եւ այլն։ Ընդհանրապես կարմիր գծի նման եւ online մեդիայում եւ Facebook-յան հարթակներում սկսած նախաքարոշչական փուլից եւ ամբողջ ընտրաշավի ժամանակ եւ հիմա, ինչպես ցույց են տալիս իրադարձությունները, ընտրական ուրեմն մի քանի օրերի զարմանալի անդորից հետո նորից վերսկսվեցին ընտրակաշարքի եւ ընդհանրապես ընտրախախտումների թեման։ Սա ամենաառանցքային թեման է, որի վրա կարելի է շարել երեք մեր հետազոտված փուլերը եւ որոնց նկատմամբ եղել են տարբեր արտահայտություններ, բավական ակտիվ եւ կայուն քննարկվող թեմաներից մեկն է եւ նույնիսկ քարոշչության ամբողջ ընտրարշավի ժամանակ տեսություններ էին առաջմղվում եւ առաջարկություններ էին արվում, որ եթե նույնիսկ պետք է վերցնեք ընտրակաշարք, ապա գնացեք, ընտրեք այնպես, ինչպես դուք եք ուզում եւ այլն։ Այսինքն մրցակից ուժերը արդեն իսկ զիջում էին իրենց դիրքերը այն առումով, որ նրանք ընդունում էին այն հանգամանքը, որ ընտրակաշարքը, ընտրախախտումները, վարչական ռեսուրսի օգտագործումը դրանք երևույթներ են, որոնք իրենք առանձին վերցրած կամ միասնաբար ի վիճակի չեն արմատախիլ անելու կամ դեմ կանգնելու դրան։ Եվ հետաքրքիրն այն է, որ
այն սկանդալները, որոնք որ տեղի ունենում ընտրաշավի ժամանակ, ասենք դպրոցների, տնորենների հետ կապված սկանդալները, որոնք միանշանակ ՀՀԿ-ի հաստնեին հասցեագրված, եւ այն սկանդալը, որը հիմա է տեղի ունենում, երեք օրինակ, դարձյալ ՀՀԿ-ի անդամ ներկայացուցիչի հետ, սրանք պարզապես առաջ են բերում տարբեր քաղաքական ուժերի իհարկե վրդովմունքը, բայց ոչ գործուն ինչ-որ գործուն քայլերի, որովհետև նրանք, օրինակ, հետընտրական շրջանում եղան ուժեր, որոնք ընդունեցին իրենց պարտությունը, եղան ուժեր, որոնք որ հայտարարեցին, որ իրենք ընդունում են այդ արդյունքները, որովհետև նրանք հաղթող են եղել, եւ կան եղան հիմա կան նաեւ ուժեր, որոնք փորձում են ինչ որ կերպ մի որոշ դալարությունից հետո վերականգնել ինչ որ արդարություն եւ պայքարել դատականատյաններում, օրինակ կոնգրես ՀԺԿ-ի դիմումը ԿՀ-ին, օրոյի դիմումը դատարան եւ այլն եւ այլն։ Ես պետք է ասեմ, որ իրենք իսկ մրցակից ուժերը իրենց ԶԼՄ-ներում տեղ գտած նյութերում ընտրությունների օրը, քվեարկության օրը, օրինակ ավելի շատ խոսել են ընտրախախտումների մասին, առանց կոնկրետ նշելու դրանց հասցեատերերին, օրինակ խոսել են առանց նշելու, թե որ ուժն է կոնկրետ թույլ տվել, ով է արել անդեմ, երրորդ դեմքով, հոգնակի թվով եւ այլն։ Ես հիշում եմ, որ Լևոն Զուրաբյանն էր հայտարարում, որ մենք ունենք տվյալներ, որ 4 քաղաքական ուժ փող են բաժանում, բայց չեր ասում, թե ովքեր ու մասնակցել։ Այո, բայց մենք օրինակ ունենք դուրս գրած ԶԼՄ-ներից, օրինակ ԵԼՔ-ը 20 անգամ ընտրախախտումների մասին հայտարարություններ է արել, բայց առանց կոնկրետ ուժի մատնանշման, 14 անգամ ՀՀԿ-ի մատնանշմամբ, 6 անգամ Ծառուկյան դաշինքի եւ երկու անգամ նույնիսկ Հայաստանի կոմունիստական կուսակցության։ Կոնգրես ՀՀԿ-ն դարձյալ ավելի շատ եղել է առանց կոնկրետ մատնանշումների, եւ երկուական անգամ ՀՀԿ-ն, ՀՀԴ-ն, 1 անգամ Ծառուկյան դաշինք, 1 անգամ վերածնունդ կուսակցություն։ Եվ այսպես, ուրեմն ուզում եմ ասել, որ ընտրակաշարք, ընտրախախտումների մասին խոսակցությունները ամբողջ այս գործընթացի ժամանակ ավելի շատ են եղել, քան կոնկրետ մատնանշումները եւ այլն։ Խոսվել է ավելի շատ օրինակ քվեարկության օրը ուղղորդումների մասին, ուղեկցումների մասին եւ այլն, բայց կոնկրետ նշան, անուններ չեն հայտնվել օնլայն մեդիայում։ Խոսքը օնլայն մեդիայի մասին է եւ Facebook-յան էջերի մասին է։ Այն Facebook-յան էջերի, որոնց որ բովանդակությունը ըստ էության տնորինում են հենց իրենք մրցակից ուժերը։ Ես երևի այսքանով ավարտեմ, եթե հարցեր կան։ Բավականին համապարփակ ներկայացրեցիք, իմ Աղդասարյան, մի հարց ունեմ կապված ուրեմն ազդեցության, գուցե նաև հետաքրքրության տեսանկյունից։ Դուք էլ նշեցիք, եւ օֆլայն եւ օնլայն այսպես իրողությունները մի փոքր տարբեր էին։ Ես կասեի բավականին տարբեր էին, այն իմաստով, որ օնլայն դիտույթում մենք ունենք, չգիտեմ, հուզմունքներ, էմոցիաներ, սկանդալներ, հա, դրան շուրջ քննարկումներ, տարբեր հայտարարություններ, օֆլայն դիտույթում այդ ամեն ինչի վերաբերյալ, այսինքն որ չգիտեմ, վարչական ռեսուրս են գործադրում, փող են բաժանում եւ այլ, դրա մասին հայտարարություններ, ինչպես նաեւ փաստեր։ Ազդեցության տեսանկյունից, եթե կարող եք ասել, կամ հետարքրության տեսանկյունից, օնլայնը որքան է կարողացել նախընդլայնվել այս վերջին շրջանում, եւ ինչպես է դրա ազդեցությունը ընդրողի տրամադրությունների վրա, եթե ունեք նման այսպես նկատառումներ, եւ արդյոք սա ինչ-որ չափով հակակշռում է այն ստվերային գործընթացը, որը որ այսինքն ընդանում է մարդկանց ձայների հավաքագրման, ուրեմն ընտրատեղամաս բերելու, քվեարկել տալու եւ այլ եւ այլ։
Գիտեք ինչ, տպավորություն կա, թե օնլայն տիրույթը եւ օնլայն տիրույթում ընտրազանգվածը էականորեն տարբերվում է օֆլայն ընտրազանգվածից, բայց ըստ էության, օրինակ, ընտրական գործընթացների նկատմամբ ընդհանուր նիհիլիզմի առումով գրեթե տարբերություն չկա։ Կա միայն տարբերություն արտահայտչամիջոցների, մտքերը կոնկրետ ձևակերպելու, ասենք թե կամ նիհիլիզմը արտահայտելու մեջ։ Եթե դուք, քանի որ մենք շատ մանրամասն ենք ուսումնասիրել նաև կոնտենտները, ապա կարող եմ ասել, որ հենց այն դիտեսանյութերը, որ ես վկայակոչում էի, եթե այդ տեսանյութերին հետևեիք, ապա դուք շատ հեշտորեն կհասկանայիք նաև, որ այդ նիհիլիզմը, որ կան տարբեր շրջանների բնակիչների, սովորական մարդկանց մեջ, այդ նիհիլիզմը արտահայտվում է նաև Facebook-ում, թեկուզ այն բանով, որ ոչինչ չի փոխվելու, եւ այլն։ Facebook-ի օգտատեր լինել եւ ակտիվ Facebook-ի թեկուզ նաև հանրային կյանքում ակտիվ ֆունկցիաներ կատարել, դա դեռ չէր նշանակում լինել ակտիվ ընտրող, որովհետև շատ-շատերը գրում էին, որ իրենք չեն գնալու ընտրություններին, քանի որ չեն կողմնորոշվել եւ այլն։ Սա էլ ընտրական նիհիլիզմի մի դրսևորում է։ Ճիշտ այնպեսին, ինչպեսին, որ օրինակ տարբեր կուսակցությունների ուժերի հանդիպումների ժամանակ մարդիկ ասում էին, ոչինչ չի փոխվելու եւ դուք հաստատ տեսած կլինեք մի քանի դեպքեր, երբ որ կուսակցության ներկայացուցիչները գրեթե համոզում էին, որ մարդիկ գնան ընտրությունների եւ քվեարկեն, որպեսզի ձայները չփչանան։ Ինչ վերաբերում է ազդեցությանը, ես պետք է ասեմ, որ սկանդալներ ըստ էության տեղի են ունեցել նաեւ օֆլայն հանդիպումների ժամանակ, եւ այս մասին պատկերացումներ մենք կազմում ենք դարձյալ վիդեո տեսարանների միջոցով։ Ըստ էության ես կարծում եմ, որ այս ընտրարշավը շատ հետաքրքիր էր այն առումով, որ ոչ միայն Facebook-ը ցույց տվեց ընդհանրապես ընտրազանգվածի տրամադրվածությունը, այլև հենց այդ վիդեո տեսանյութերը, որոնք լայնորեն շրջանառվում էին օնլայն մեդիա հարթակներում, եւ քանի որ օրինակ մենք կարող էինք ականատես լինել, թե ինչպես է վարչապետին արանքը ճղում եւ մոտենում մի մարդ, որը ասում է, որ այսպիսի խնդիր կա իր բիզնեսի հետ մասնավոր եւ այլն, կամ ինչպես ասենք նախկին նախկին նախարարի ելույթի ժամանակ առաջ է գալիս զոհված զինվորի մայրը եւ խոսում է այն մասին, որ ինչու նա չի լուծել հարցեր, երբ որ ինքը պաշտպանության բանակում։ Ուզում եմ ասել, որ այս կարգի վերքերը, որոնք թարախապալարներով, կարծես թե բացվեցին եւ ավելի ակնհայտ դարձավ, ինչպես որ օրինակ հիմա կարծես թե ցնցող է Facebook-յան հանրության վերաբերմունքը այն մասին, որ հանկարծ ակնհայտ է դարձել, որ ՀՀԿ-ն երկու աուդիո ապացույց այն մասին, որ ՀՀԿ-ն չարաշահել է, ասենք, բանը, վարչական ռեսուրսները, ես նկատի ունեմ դպրոցի տնօրենների սկանդալը եւ օրինակ այս գործարարի իրեն աշխատակիցներին, ասենք, իրավունքները չարաշահելու այս հանգամանքը, բայց այս մասին բոլորը գիտեն, եւ վարչական ռեսուրսների չարաշահումը ընդ որում ամենամեղմ ընտրախախտումն է համարվել ընտրական գործընթացների ժամանակ, քան թե ասենք այլ կարգի, օրինակ կարուսելները, որոնք առնախկինում էին օգտագործվում, դրանք ավելի մահացու ընտրախախտման վերաբերմունքի էին արժանանում, եւ հիմա ուրեմն այս շնորհիվ այս օնլայն հարթակների եւ շնորհիվ Facebook-յան հարթակների կարծես թե ամեն ինչ ափի մեջ է հայտնվում, եւ սրանով է բացատրվում նաեւ այն հանգամանքը, որ հիմա եկել է մի այնպիսի փուլ, երբ որ բոլորը բոլորի մասին ամեն ինչ տեսնում եւ լսում են, եւ սա է երևի համատարած հիասթափության եւ ավելի կրկնակի նիհիլիզմի պատճառը։ Դուք մեկ բան նշեցիք, որ ՀՀԿ կոնգրեսի տաշինքի նկատմամբ դրական եւ բացասական, այսպես
Ուրեմն կարծիքները կամ մտածումները կամ լուսաբանումները գրեթե հավասար է եղել, բալանսավորված, որ հետաշկիրը հետևյալը, քանի որ իրենք առաջ էին քաշած հաղաղության ծրագիրը եւ բազմաթիվ քննադատությունների էր արժանանում, մարդիկ գրում էին իրենց կարծիքները եւ սոցցանցերում եւ տարբեր վերլուծություններով էին հանդես գալիս, ինչպես է ստացվել, որ այսպես հավասար է եղել։ Ես դրա համար մեթոդաբանական մի մեր ուրեմն չափորոշիչի մասին ասեմ։ Կոնկրետ, երբ որ ես ասում եմ, օրինակ, ասեցի, բերեցի այդ տվյալները ամեն մի մրցակից ուժի մասին, այս կամ այն մեդիայում, դրականի կամ բացասականի, այսինքն PR-ի եւ հակա-PR-ի չափաբաժինը, ապա այդ չափաբաժնի ուրեմն ձևավորողները ոչ միայն մրցակից ուժերն էին, այլև իրենք, հենց իրենք։ Այսինքն, օրինակ, երբ որ մենք ասում ենք կոնգրես ՀԺԿ-ի մասին բացասական կամ դրական, դրա մեջ մտել են նաև այն բոլոր դրական գնահատականները, որոնք իրենք իրենց են։ Պարզ է, որ յուրաքանչյուր ոչ մի քաղամրցակից ուժ ինքը իր մասին բացասական բան, եւ խոսքը հիմա նրանց ձայնի քանակի մասին է։ Այսինքն, ինչպես են ՀՀԿ-ի, ինչպես են ՀՀԿ-ի կոնգրես ՀՀԿ-ի մասին խոսել իրենք եւ մրցակիցները, ՀՀԿ-ի մասին իրենք եւ մրցակիցները։ Օրինակ, ՀՀԿ-ի մասին, քանի որ շատ է եղել ավելի բացասական, ուրեմն, արտահայտությունները դրականից, դա գալիս է նրանից, որ ՀՀԿ-ի մասին բոլորն են խոսել։ Հասկանում եք, բոլորն են խոսել եւ այդպես ձևավորվել է նրա բացասական, ուրեմն, նշանների քանակը եւ գերակշռել է այն PR-ին, որը ՀՀԿ ներկայացուցիչներն են իրենք տարել։ Եվ մենք եւ մի այսպիսի մեթոդաբանական բաներ, որ մենք ղեկավարվել ենք զուտ բովանդակային իմաստաբանական, ուրեմն, գնահատականներով, այսինքն մենք չենք համարել ենթատեքստային գնահատականները բացասական, այսինքն այն, ինչ որ բառացի ասվել է բացասական, միայն այդ դեպքում, եթե մենք ընկնեինք ենթատեքստերի մեջ, ապա հաստատ ավելի շատ կլինեին։ Քանի որ ձեր ներկայացրածի մեջ նաև քանակական վերլուծություն եւ հետազոտություն կա հաշվարկներ, կուզեի իմանալ, արդյոք ուրեմն հետազոտության ի սկզբանե նման խնդիր ունեցել է, թե չէ, եւ արդյոք հաշվարկել եք, թե չէ, ատելության, լեզուն, ուրեմն օնլայն մեդիայում, հա, ինչպիսին է եղել, նման հետազոտություն արել եք դուք։ Մենք արել ենք կոնտենտ վերլուծություն, բայց մենք արել ենք ոչ թե ատելության, մենք արել ենք քարոշչության եւ հակակարոշչության լեզուն։ Այսինքն, երբ որ ասել են, որ մի ընտրեք ՀՀԿ-ին, որովհետեւ դուք դրանից հետո կհայտնվեք կամ հիմիկվա կամ ավելի վատ վիճակում, սա համարվում է հակակարոշչություն, եւ սա հակակարոշչության լեզու է։ Օրինակ, երբ որ Ղարաբաղյան թեման շահարկելով կամ գործակցելով արվում է հակակարոշչություն, սա էլ է մի օրինակ բերեմ, երբ որ օրինակ Ղարաբաղյան թեմայով քննադատություններ հնչում եւ ՀՀԿ-ի եւ Օրոդաշինքի ներկայացուցի Օրոդաշինքի հասցեին, օրինակ Ելքի կողմից, Ելքի ներկայացուցիչների կողմից տարբեր հանդիպումների ժամանակ, եւ ասում էին, որ ինչ անվտանգության մասին կարող է լինել խոսք, եթե հենց այս կուսակցության, այս իշխանության օրոք տեղի է ունեցել տարածքների կորուստ, տեղի է ունեցել այսքան զինվորների զոհ եւ այլն եւ այլն։ Սա ակնհայտ հակակարոշչություն է։ Հիմա կոչենք սա ատելության լեզու, թե չէ, ես չգիտեմ էքսպրեսիվ, այսինքն աստիճանը որն է ատելության լեզու անվանելու համար, բայց այնուամենայնիվ մենք կոնկրետ նման սանդղակ չենք գործադրել։ Եղավ, շնորհակալ եմ ձեզ, եթե ինչ-որ բան կա, որ չասեցիք եւ կուզենայիք հավելել կամ ավելացնել, խնդրեմ։ Չէ, մենք շարունակում ենք մեր հետազոտությունը, ես պետք է նշեմ, որ մեր այս հետազոտությունը հնարավոր դարձավ իրականացնել շնորհիվ Եվրոպական հիմնադրամ հանուն ժողովրդավարության ԻԻՏ կազմակերպության դրամաշնորի, եւ ես շատ շնորհակալ եմ այդ կազմակերպությանը, որովհետեւ ինչպես տեսնում եմ, սա մի ուրեմն տիրույթ է, որը որ այնուամենայնիվ առաջացնում է հետաքրքրությունը,
Եվ կարծես թե ալտերնատիվ մի բնագավառ է համարվում ընդհանրապես մեդիա տիրույթում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մեդիակենտրոնում տեղի ունեցավ Մամուլի Ասուլիս 2017 թվականի խորհրդարան կանտրությունները Հայաստանի օնլայն մեդիայում և Facebook-յան հարթակներում ընտրաշավ և քվեարկության օր թեմայով մեր բանախոսները Լաուրա Բաղդասարյանը։ Շնորհակալ եմ ձեզ, մինչ նոր հանդիպ։